Փաշինյանն ասում է, որ եթե ինքը չընտրվի, սեպտեմբերին պատերազմ է լինելու։ Ինչու է ըստ ձեզ շանտաժ անում Փաշինյանը և արդյոք դուք եք այն մարդը, ում հետ նա կարող է այդ ձևով խոսել։ Ինձ չի թվում, որ պատերազմ կլինի, քանի որ դասեր են քաղում, ինչքան էլ ուզեն, ինչ էլ վայրագ ցեղերը ինչքան էլ գան ու գնան, քոչվոր ցեղերը ինչքան էլ գան ու գնան, միևնույն ա պարտություն են կրելու։ Մեր հայ ազգի հավատքը ու սերը հայրենասիրության նկատմամբ լինում է, նորից են ծնվում Աշոտներ, նորից են ծնվում Մխիթարներ, նորից են ծնվում Դավիթ բեկեր, որ միասնական կդարձնեն։ Մեր ուժը միասնության մեջ է, մեր ուժը այն անհատների մեջ է, որոնք որ իսկապես հայրենասիր են, հայրենասեր են, այո։ Եթե ինքը շարունակական զիջումներով պետք է ապահովի այս երկրի խաղաղությունը, այդպիսի խաղաղություն մեզի պետք չի։ Դուք լսած կլինեք Մուսոլինին, Իտալիայի վարչապետ, ասում էր, նրա խոսքերն եմ ես կրկնում, մեջբերում. Երկրի սահմանները վիճարկելի չեն, նրանց պետք է պաշտպանել ցանկացած գնով։ Հիմա եթե ինքը Ջերմուկն է տալի, հետո Սևանը, հետո Գեղարքունիքը, հետո մյուս դրանով խաղաղություն է ուզում, այն բրիլոկը կապել է դոշից, էս ա, էս ա, ինչ ա, տաշիկ, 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 սարքեցիք շագրեն ու կաշի, հիմի կախել եք դոշիկ, ման եք գալի, որ ինչ։ Նման խաղաղությունը ոչ ժողովրդին ա պետք, ոչ երկրին, ոչ մի տեղ էլ ընդունելի չի։